Դաշնակահար կոմպոզիտոր Արթուր Ավանեսովը վերլուծում է այն գործոնները, որոնք նախորդ դարում ապահովեցին երաժշտության ժանրային բազմազանություն։ Ինչպիսին պետք է լինի երաժշտությունը, ովքեր պետք է երաժշտություն լսեն, որտեղ պետք է այն հնչի, այս և բազում այլ հարցեր առաջացան հենց 20-րդ դարում։ Բայց 20-րդ դարը ոչ թե պատասխանների, այլ հարցադրումների դարաշրջան էր։ Դրանց պատասխանները պետք է փնտրել արդեն նոր հազարամյակում, ասում է մասնագետը։ 20-րդ դարի երաժշտությունը ինձ համար մի անվերջանալի ծով է, որտեղ ամեն ինչի համար, բառացիորեն ամեն ինչի համար տեղ կա։ Այդտեղ կա ջազ երաժշտություն, բնականաբար, որը ի դեպ 20-րդ համարվում է 20-րդ դարի բառը, ջազ բառը, հա, որտեղ 20-րդ դարի ծնունդն է եւ 20-րդ դարի մի խոշորագույն ուղղության մատնանշողն է։ Եղավ ռոքի երաժշտություն, եղան տարբեր, ամենատարբեր տեսակի համակցությունները, նույն դասական երաժշտության ներսում։ Թերևս 20-րդ դարի երաժշտության ամենաբնորոշն այն է, որ խզում առաջացավ անհատ ստեղծագործողի և լսարանի միջև։ Այդ խզումն է, որ մարդուն թողեց բացարձակ միայնության մեջ։ Մինչև այժմ բոլոր ժամանակների ամենամիայնակ մարդը 20-րդ դարի մարդն է։ Իսկ սա չէր կարող չանդրադառնալ ստեղծագործողի վրա, ասում է կոմպոզիտորը։ 21-րդ դարում համացանցն ու սոցցանցերն իհարկե ինչ-որ առումով արհեստականորեն, բայց եկան լցնելու անհատի միայնությունը։ Ես կհղվեի մի շատ հետաքրքիր դասախոսությունների շարքին ֆրանսիացի փիլիսոփա Ալան Բադյուի, ով ասաց, եթե ոչ բառացիորեն, ապա մոտավորապես հետևյալը. Շատ ուսումնասիրություններ արվեցին, թե ինչպես էր ապրում 20-րդ դարը, թե ինչպես էր 20-րդ դարը պատերազմում, սնվում եւ այլն եւ այլն, այդուհանդերձ շատ քիչ բան ասվեց այն մասին, որը պետք է որ հետաքրքրի փիլիսոփային, ես կավելացնեի նաեւ արվեստաբանին, թե ինչպես էր 20-րդ դարը մտածում։ Հենց այդ մտածելն է, որը դարձավ ծայրաստիճան ինքնուրույն, ծայրաստիճան անհատականացված, որը ի վերջո հանգեցրեց այսպիսի բազմազանությանը արվեստներում եւ մասնավորապես երաժշտության մեջ։ 20-րդ դարում փոխվեց նաեւ լսարանի վերաբերմունքը երաժշտության նկատմամբ։ Սա ոչ դրական եւ ոչ էլ բացասական երևույթ է։ Ընդհանրապես փաստ, ժամանակակից մասնագետները պետք է հաշվի նստեն դրա հետ եւ ճիշտ միջոցներ գտնեն լսարանին երաժշտություն մատուցելու համար, քանի որ լսարանի պահանջներն են փոխվել, ասում է մասնագետը։ Եթե 19-րդ դարը եւ բոլոր նախորդող դարերը երաժշտությանը վերաբերվում էին ինչ որ գոնե ինչ որ չափով որպես ծես, որպես մի բան, որը հասանելի չէր ամեն տեղում, անմիջապես բոլորին եւ բոլոր իրավիճակներում, այսինքն երաժշտություն լսելու համար մարդ պետք է գոնե գեղեցիկ հագնվեր, գոնե գնար մի ինչ-որ տեղ, նախապես իմանար ինչա պատրաստվում լսել, կամ չիմանար եւ դա լիներ մեծ հայտնագործություն, հակառակը 20-րդ դարը հնարավոր դարձրեց երաժշտություն լսել, օրինակ, տանց սպասքը լվանալիս կամ, չգիտեմ, երկար հերթում կանգնելիս։ Արթուր Ավանեսովն արդեն 4 տարի է դասավանդում է Հայաստանի Ամերիկյան համալսարանում։ Երաժշտություն է ուսուցանում ոչ երաժիշտ ուսանողներին։ Լսարանում դասախոսի ուսուցումն ու գնահատման մեթոդները բոլորովին այլ են։ Դրանք ուսանողներին մտածել, դիմացինի ներաշխարը թափանցել են սովորեցնում։ Օրինակ, ես քննությունների ժամանակ միացնում եմ մի քանի ստեղծագործություն, որոնք անծանոթ են ուսանողներին, եւ տալիս եմ կոնկրետ հարցեր ժամանակաշրջանի մասին, մոտավորապես թե երբ է գրվել ձեր կարծիքով այս երաժշտությունը։ Եթե մենք առաջարկենք այս վերնագիրը, այս վերնագիրը եւ այս վերնագիրը, թե ինչպիսի վերնագիր կարող է ունենալ այս ստեղծագործությունը։ Ընդ որում վերնագրերը դրանք տերմիններ են՝ սկերցո, սոնատա, ադաջիո կամ եւ այլն եւ այլն։ Եվ այսինքն հարցերը, որոնց շուրջ ծավալվում է այդ աշխատանք, նրանք ստիպում են մարդկանց մտածել, ոչ թե մարսել այն տեղեկությունը, որը լծվեց նրանց վրա առանց մտածելու կամ առանց զգալու, գոնե ներմբռնման մակարդակով զգալու, թե ինչի մասին է այս երաժշտությունը, ինչ է այն արտահայտում եւ որ տեսակի մտածելակերպի մարդու արտադրանք է դա, որ ժամանակաշրջանի, որ ինչպիսի մտածողության եւ այլն։ Ուսանողության շրջանում անցկացված հարցումները ցույց են տվել, որ անկախ մասնագիտությունից եւ դասացուցակի հագեցվածությունից ուսանողները ցանկանում են նաեւ երաժշտական գիտելիք ստանալ։
Ես ինքս սովորել եմ արտասահմանում Ամերիկա 1 տարի եւ այնտեղ մենք անցնում ենք երաշտություն, հա, որը օգնում է մարդկանց եւ նոր ընկերներ ձեռք բերել իրենց հետաքրքրություններին համապատասխան, ինչպես նաեւ զարգացնում է երաշտական հմտությունները։ Ինձ թվում է յուրաքանչյուր մարդուն էլ պետք է ինչ-որ արվեստի մեջ ներգրավված լինել անկախ մասնագիտությունից։ Ինձ թվում է, որ ընդհանուր զարգացվածությունը ուսանողների շատ կբարձրանա, ինչպես նաեւ դա կլինի հնարավորություն այդ լարված վիճակը հանգստացնելու, ստրեսը հանելու հնարավորություն կտա։ Սոնա Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։